Արցախի բոլոր բնակավայրերում խորհրդային իշխանության տարիներին փակվեցին եկեղեցիները։ Նրանց մի մասը քանդվեց, մի մասը վերափոխվեց ակումբների, պահեստների ու գոմերի։ Մոտ 70 տարի Արցախում գործող եկեղեցի չկար։ Այս պայմաններում ժողովուրդը շարունակում էր հավատալ ու աղոթել։ Կրթություն չունեցող, ավետարան չտեսած արցախցի Ֆենյա տատիկը այսպես էր աղոթում. Մայ Աստված, ես քեզ մատաղջիլի, ջանս քեզ մատաղջիլի, քեզ Աստուծ, մի ծակսակիս ես ժողովրդին իրա, շաղ աղլամախշակ իրա, նա սդղանել իմ խոցս իրա, մի լիշ ուշանաս ես ժողովրդին իրա, նա սդղանել իմ խոցս իրա, մի օր մի նապրուստաս ես աղլամախշակ իրա, նա սդղանել իմ խոցս իրա, շատ եմ խնդրում, պատար խրճաս ես հայազգին, հատի էտա, խնդրում համել գետնան ասում, Աստված, ես քեզ մատաղ, տղի թղճկանը մատաղ, տանը տրանը մատաղ, հանդիտ պուճախը մատաղ, ձերկս կես էտ խաչախնա, խնդրում հարգիս։ Աստված, ես քեզ մատաղ լինեմ, մարմինս քեզ մատաղ, մի ծակ-ծակ ես ժողովրդի վրա, ամբողջ աշխարի վրա, որից հետո իմ երեխաների վրա։ Աստված, ես քեզ մատաղ, տղայիդ, աղջկատ մատաղ, տանդ, դրանդ մատաղ, հանդու պուճախիտ մատաղ, ձեռիցս այդ աղաչանքն է գալիս, հարգիր խնդրանքս։ Ղարաբաղի Մարտակերտի շրջանի Վարդաձոր գյուղի եկեղեցին ավերվեց 30-ական թվականներին։ Գյուղի 5 գերեզմանատանը կար 13-րդ դարի մի խաչքար, որն էլ դարձավ գյուղացիների սրբատեղին։ Նրանք այստեղ էին մոնվարում, մատաղանում, աղոթում։ Միզին հվատում չում ես, ես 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 սրայիմ հվատում ես, աչլավա խաչում մատաղ, ես հվատալ իմ էլ հվատում էլմ խաչի, ին աստունը հեին տրեկանում ես աստու հղեցը պահումում։ Կենտրոնից եկան եկեղեցի ավերողները, նրանց միացան գյուղի կոմունիստ ակտիվիստները և շուրտ տվեցին խաչքարը։ Մի քանի օր այն երեսնի վայր մնաց գետնին։ Ձեր կանայք գիշերով թաքուն փորձեցին կանգնեցնել քարը, դնել պատվանդանին, չկարողացան, ծանրեր, հենեցին դալար կաղնու բնին։ Օրեր շարունակ կանայք հերթապահում էին խաչքարի հարևանությամբ, որպիսի գյուղի ակտիվը այն նորից չգետնի, իսկ ծառը կաղնին, բացեց կեղևը և ասես թե գրկեց խաչքարը։ Անցել են տասնամյակներ, խաչքարն այդպես մնացել է իր տեղում կանգնած, կաղնին մեծացել է, շարունակելով ամուր գրկած պահել խաչքարը։ Այսօր էլ պատերազմից հավերված Վարդաձոր գյուղում մարդիկ շարունակում են մոմ վառել ու աղոթել այս խաչքարի մոտ։ Աստված, ես քեզ մատաղ, տղի թղճկանդ մատաղ, տանը տրանդ մատաղ, հանդիտ պուճախդ մատաղ, մի ծակսակիս ես ժողովրդին իրա, շաղ աղլամախշակ իրա, նա սդղանել իմ խոցս իրա, մի լիշ ուշանաս ես ժողովրդին իրա, նա սդղանել իմ խոցս իրա, մի օր մի նապրուստաս ես աղլամախշակ իրա, նա սդղանել իմ խոցս իրա,
Մայ աստված, ես քեզ մատաղ չունեմ, ջանիս քեզ մատաղ չունեմ։